Ողջույն, ձեզ եմ ներկայացնելու կանանց, աղջիկներին, մայրերին հուզող մի շատ կարևոր թեմա՝ լազերային մազահեռացում։ Ուր գնալ մազահեռացման, որպեսզի սպասարկվել բժշկական լիցենզավորում ունեցող օրիգինալ սարքավորումներով, չճառագայթվել, չվնասել առողջությունը։ Կարծում եմ կռահեցիք, այս բոլոր հարցերի պատասխանը կստանաք Օքսիժենից։ Մեր կենտրոնում մազահեռացումը իրականացվում է միջազգային ստանդարտներին համապատասխան, որին գումարվում է մեր կենտրոնի 19 տարիների փորձը։ Իտալական Mantis բրենդի մազահեռացման սարքեր։ Այս սարքերը առայժմ միակն են աշխարհում, որ վերացնում են բարակ շեգ մազերը։ Բոլորիդ հայտնի և սիրված օրիգինալ Soprano Titanium։ Black Max առաջին իսկ այցից շատ արագ վերացնում է մազերը։ Իտալական Quanta համակարգով աշխատող սարք։ Աղջիկները այս սարքը շատ են սիրում, քանի որ տեղում մազը փշրվում է, ապահովելով մաքուր և թավշյա մաշկ։ Նախքան մազահեռացումը սկսելը մեր կենտրոնում իրականացվում է մանրակրկիտ խորհրդատվություն։ Հաճախ խորհրդատվության ժամանակ աղջիկների մոտ հայտնաբերվում է ոչ կանացի տիպի մազակալում, որը բնորոշ է տղամարդուն, այսինքն այդ հատվածներն են բակերի շրջանը, կրծքագեղձի արեոլայի շրջանը, պարանոցի դիմային հատվածը, ուսագոտիները, որովայնի և մեջքի հատվածը։ Հաճախ այս տիպի մազակալման ժամանակ ունենում ենք նաև ակնե և դաշնանային ցիկլի խանգարումներ։ Ինչ է առաջարկում Օքսիժեն բժշկական կենտրոնը նման դեպքերում։ Նախնական խորհրդատվության ժամանակ, երբ հայտնաբերում ենք ոչ կանացի տիպի մազակալում աղջիկների մոտ, նշանակում ենք մի շարք հետազոտություններ։ Դրանք են արյան հետազոտությունները և սոնոգրաֆիկ հետազոտություններ, հատկապես ձվարանների և վահանաձև գեղձի։ Հորմոնալ շեղումներ հայտնաբերելիս էնդոկրինոլոգի կողմից նշանակվում է բուժում և միանում է մազահեռացման պրոցեսը։ Միայն այս մոտեցումով է հնարավոր ազատվել անցանկալի մազերից սահմանված ժամկետներով։ Իսկ եթե աղջիկների մոտ դիտվում է նաև ակնեի առկայություն, կենտրոնի մաշկաբանը նշանակում է ակնեի բուժում, միանալով ընդհանուր բուժման պրոցեսին։ Ընդհանրացնելով այս թեման, ասեմ, որ մեր կենտրոնը աշխատելով բժշկական լիցենզավորում ունեցող նոր ինովացիոն լազերային մազահեռացման սարքերով, պարգևում ենք մեր այցելուներին թավշյա, առազգական, առանց ավելորդ մազածածկույթի մաշկ։